Այս անգամ էլ Samsung Galaxy A51 ենք բացելու, մոռացված կոդն ենք հեռացնելու վրայից, բնականաբար ինֆորմացիան ջնջելու հաշվին, այլ տարբերակ չկա։ Կնոպկաների միջոցով անում ենք Wipe Data Factory Reset, 99% մոդելների դեպքում այս recovery մտնելն ու կնոպկեկով զբրոս անելը լրիվ նույն ձևը կատարում։ Նայեք, այստեղից գտնում ենք այդ իմ ասած պունկտը ու հաստատում, որից հետո հեռախոսը կմիանա զրոյական տեսքով, լեզուների ցանկը կբերի, կկպնեք Wi-Fi, բայց այս ամեն ինչը կոդերից չի ազատում, հա, ուղղակի հեռախոսը բերում է սկզբնական վիճակի։ Հիմա ցույց տամ։ Այս զբրոսից հետո նոր արդեն կարելի է հանել կոդը։ Խնդրեմ, այս զբրոս կատարված վիճակն է արդեն, դալե տամ ու ցույց տամ, որ իրա կոդը հլը իրա վրա է։ Եթե կունենաք նմանատիպ խնդիրներ, այս ամեն ինչը կարելի է կազմակերպել նաև հեռահար տարբերակով, այսինքն մոտեցնելու կարիք չի լինի։ Եթե ունեք կոդ ընկած Samsung, կարող եք գրել, նաև կոդ ընկած Xiaomi նույնպես։ Այս տարբերակով հնարավոր է մաքրել կոդերից, էս էլ վերջնական տեսքը։ Վերջ մաքրված է կոդերից, արդեն լրիվ մաքուր, իդեալական վիճակ, նորի պես կարելի է օգտագործել։ Եթե հավանեցիր, լայքդ չես մոռանա, աշխատում ենք Գյումրիում, Շահումյան 208 հասցեում։